anki dörnen entes vats vats papanelu aireni ki andora meknumen sarayusyan archevum sareruchana par archevum yerkutari dashvar togun akhmar nu gataknera mezet linen andatar andatar Միադմել տեսնի մեկը լավ տղա խաղակ, անգշները կողլեր են։ Հետա ասատը ամբողջ դրամասում նայելենք չկա։ Ուստեղ միատ երաշշտություն ա գնում ու հուզիշ տեսարանը արդեն պատրաստ ա։ Մինաչյան քեզ կապեպե են կանչում։ Ով կանչա։ Չգիտեմ։ Չսկացա, բա դու ինչ ես գալի ասում։ Մեր վաշտ ես անգել։ Լավ, մի դի կարևոր չէ, գնա կակ ջան ավրիս։ Դե էլի մապ հետո խոսանք։ Ասել ես Մինասին։ Հա, բաղուն շիկեր չեմ։ Եկել են տղեկը։ Հա, ես ստանոտ մարդ եկա մեջտը։ Վերջո անհանգստացրի էլի տղեկին։ Հա, պետք է կյանքա։ Այսօր իրանք են իմ համար լավ բան անում, վաղն է ես իրանց համար կանեմ։ Բաղում ես ասել որ գա։ Կգաս կապեպե կտենաս։ Գնա ձեր ոչտ։ Ինչի՞։ Ես ռազմականից եմ գալու։ Ռազմականից։ Հա։ Ու վաբշե կարո՞ս ինձ մեծ բացատրես։ Ինչա գագոն քեզ գալի ասում, որ իշնես կապեպե։ Ես ինչ հաշիվա Մինաս։ Ինչ հաշիվի։ Ես քեզ եմ հարցնում։ Արդեն հարից։ Կրծեր սերժանտ Շտոյան։ Դու առհասարակ հանգստի ժամին որտեղ ես լինում։ Թեյարանում, Վաշտում, խառը պարոն փոխգնդապետ։ Ասում ես երեկ հանգստի ժամին զորանոցում չես եղել։ Ոչ մի կերպ։ Թեյարանում ես եղել։ Մոտ 20 րոպե։ Բա մնացած 40 րոպեն։ Զորամասում։ Կոնկրետ որտեղ։ Կոնկրետ մեր Վաշտի դիմաց, Ֆիս հրապարակում։ Խելացի, հավասարակ կշռված, իր պարտականությունները լավ կատարող զինվոր եւ այլն եւ այլն։ Մուսայլանն ա գրել քո մասին։ Պարտականություններդ լավ ես կատարում, հա։ Փորձում եմ լավ կատարել։ Իսկ օրապահը ինձ ուրիշ բան ասեց։ Ասեց, որ երեք հանգստի ժամին դու մտել ես Նանջարան։ Ու այդ ժամանակ Բալաբեկն էլ այնտեղ եղել։ Հեսա կարդամ լսի։ Նրան ներս մտնելուց մի քանի վայրկյան հետո լսվեցին ձայներ։ Դուրը ներսից փակեցին, լսվեց Ռշտունի գորգռոցը։
Բալաբեկը փորձում էր պաշտպանվել։ Ինչ որ կիսատ-պռատ նախադասություններ էին լսվում։ Տենց բան չի եղել, պարոն փոխգնդապետ։ Օրապայի ցուցմունքն է, պարոն Շտոյան։ Մենակ էր ուզում գնայիր։ Հա, ինչքի անիր։ Մինաս լավ էլի թարգի։ Եթե դու մենակ գնայիր իրանց հետ խոսալու, ես քեզանից կնեղանայի։ Ինչի՞ բդիներ են այլոր։ Որովհետև տես բան չեն անում։ Որ հիմա մեկ ուզենար իմ հետ գար զրուցանելու։ Ես մենակ գնայի, քո դուրը կգար։ Պոնչես։ Մինաս լուրջ տես բան չանասել։ Մինաս ջան, մի վարկյանով մտնեմ էլի։ Արի։ Մինաս ջան, հրաչ ասեց հիմա ԿՊՊ-ի մոտ հրամանատարն է, մի քիչ խառն է էլի վիճակը, հենց որ խախանվի նոր քիչն են։ Հա, գիտեմ որ խառն է։ Հա, ցավը տանեմ։ Հա։ Հա, եղավ մեռնեմ սրտիդ։ Մինաս ջան, իսկ շատ որով են եկել, Ջիգեր ջան։ Ինչի՞ քարսենս է դիկակո ջան։ Դե ուզում եմ իմանամ Ջիգեր ջան շատ որով են ծեծուտելու թե չէ։ Հապ ջան, դուք ու միսյատ կադարեցիր, հմի գնա։ Բայց Մինաս ջան, ինձ կուզեմ մի հատ դրանց լավ սատ կաստես իրանց ընկերների հետ միասին, Ջիգեր ջան։ Չեմ կնա, կներես, չեմ կնա քու երազանքը դիրականացնեմ։ Բայց ինչի՞ Մինաս ջան։ Դե որտեղ որ ծեծելու եղնեի, առաջինը քեզի ծեծեի քու լիքը երազը ցխալների համար։ Հա, դա էլ ճիշտ ասում, Մինաս ջան։ Ջիգեր ջան, մի հատ էլ դու ինձ ասա, ի՞նչ ես իրտեր ուզում, ի՞նչ կուտես, ի՞նչ կխմես, հեն Մինաս ջան։ Հենց հմի քու մոտը ջիգարի ավելցուկ է։ Չէ, ցավը տանեմ։ Ուղղակի դու գիտես ես քեզ ինչքան եմ սիրում։ Ինչքան եմ հարգում Մինաս ջան։ Չես պատկերացնում, ես իմ կյանքն էլ կտամ քո համար, դու իմ համար Մինաս ջան մեծություն ես, Ջիգեր ջան։ Էրտելուդ վախն է։ Հա, մի հատ կով եմ բերեմ։ Էրտելուդ վախն է։ Հարց չկա, հեսա կբերեմ Մինաս ջան։ Արա մտի շկրակ է, սրակ։ Ինչ կա ռեստորանից։ Շտաբում է։ Հա, գիտեմ որտեղ է։ Ուշում շատ վատ ամեն ինչ։ Ինքն է ծեցել Բալաբեկին։ Ինչ խոսա։ Հազար անգամ ասացի, դες բան չանես, ասում ես վերջերս անտա դիտավորյալ բաներ արել որ գլխի սարկի։ Այդպես դրամը դրեց ծեցել, հա։ Ադեմը թեթև առիթա պետք է եղել, այդ առիթն է ստեղծվել։ Լավ չէ։ Հիչ լավ չէ։ Սարին ես կսեմ ծեցել ու տարն անցել է բարձրի գոր։ Մեր մեջ էլ այդպես մարդ կա։ Ո՞ր ես դու ընդհանրապես, պարոն Աղայան։ Ինչ գործ ունի Շտոյանը քո ջոկի զինվորի հետ։ Ինչի՞ պետք է զինվորը Շտոյանի հրամանը կատարի, որը ծառայողական բնույթ չի կրում։ Պարոն փոխգնդապետ, եթե այդ ամենը իրական լիներ, ես կունենայի մեղքի բաժինը, բայց դա իրական չի։ Շտոյանը Բալաբեկին չի ծեցել։ Դու ես եղել հերթապահը։ Ու դու առաջինը պետք է իմանայիր, որ Վաշտում նման բան է տեղի ունեցել։ Բայց ինձ օրապահն է ասում։ Թերի ես տարել հերթապահությունդ։ Թերի ես ծառայում։ Ամեն ինչ թերի է։ Պատմության մեջ ես ընկել։ Ես շատ իմանամ է։ Բալաբեկի նման զինվոր ունեմ, բա ինչ էիր ուզում լիներ։ Սերժանտիս գլխին սարկելա։ Բայց հաստատ գիտես, որ սարկելա։ Այս Ռշտունին լավ եմ ճանաչում։ Ինքը հաստատ չէր ծեցի։ Իսկ ես ուրիշ բան կասեմ քեզ։ Մի շաբաթ առաջ ֆիզերապարակի կողքով անցնում էի, կոսած սերժանտը Ռշտունը Բալաբեկի հետ ինչ-որ կոնֆլիկտի մեջ էր, ինչքան արցրեցի չասեցին ինչ ա եղել, կողոտերից ա սկսվել հենց իրանց կոնֆլիկտը։ Ահա, հնարավոր այդ ժամանակ ինչ-որ բան եղած լինի, բայց դե չէ,
Չէ, չէ, հաստա դրոշտումը տենց բան չեր անի։ Չգիտեմ, ես ուղղակի ասում եմ, ինչ տեսել եմ։ Նրշտումը շտաբից դուրս չի գար մարդ բան իմանա։ Մինաս դու այսօր ճաշի ժամին կարաս դու զգաս։ Հա։ Դե երեքան սկես զորամասից դուս մետ խախան տեղ հանդիպենք զրուցենք։ Պայմանավորվանք։ Հապա մենք ոնց ենք հետը դուս գալու։ Ես ձեզ ովսեց, որ հետս պետք գաք։ Մինաս խիմի անգամ ես պայմանավորեցիր։ Կարող ես ուվարինը չեն տալիս։ Ուրիշ համար ժամանակ չկար։ Չաստի դեմը չենք կրնա, խոսադիկ պատարված է։ Դե սպասի դնանք կարանք ուվարինի բեկանիկ։ Ենթավոզի 24 հատ, 24 հատ, ոտքի սրպիչ 18 հատ, 18 հատ։ Դուլ կտակ պարավ Արթանյան։ Արի, բայց ինչ կրեցի։ Խանգարելու համար մի հատ եք էլի։ Ես ձեր։ Պարավ Արթանյան, դենց մի հատ խնդրանքով ենք եկել։ Հաբել ուրիշ ինչի պիտի գայք որ, կարա պիտի գայք ասեիք, կարելիա գրանք շարային անենք, կամ մարդավարություն, կամ նման մի բան, որ վերաբերում է պես ծառայությանը։ Հախի տես չենք արել պարոն Վարդինյան։ Արել եք, բայց մի կերպ, զորով։ Պարոն Վարդինյան, մեզ արձակման թերթի կտակ, շատ չելի երկու ժամով։ Իսկ 10 օրով չէիք ուզում գնալ Դուբայ, հանգստանայիք գայք, հա? Դե չէ։ Ինչի՞ ինչ կա, որ ասեք դիմում գրեմ։ Մեկ էլ տեսար թողեցին, ով ա իմանում, կյանքա էլի։ Է, չէ, իսկականը շատ կարևոր է էլի, պարոն Վարդանյան։ Պարոն Վարդանյան, երկու ժամ էլ չէ, հա, գոնե մի ժամով։ Ինձ ասում երկու ժամով պետք չի, ոնց որ տալու է արձակման թերթիկը։ Ոչ մի արձակման թերթիկ էլ չկա։ Գնացեք, ազատ եք։ Ազատ եք։ Բայց ճիշտ են ասում, դու պետք է տեղյակ լինես քո զինվորներից։ Հա, բայց ով ասաց, որ ես տեղյակ չեմ։ Հայրենաս քայլերը չեմ կարող կանխատեսել։ Մանավանդ Բալաբեկին է, իրանից ամեն ինչ սպասելի է։ Քեզ էլ են հարցակննելու։ Չգիտեմ, երևի։ Մինչև այս պատմությունը չբացահայտվի, հանգիստ չեմ թողի։ Դե ո՞ն խնդրում եմ, ավելի ուշադիր եղի։ Հա։ Նենց ուրախ եմ, որ բժշկի եմ ամուսնացել։ Ավելի հանգիստ եմ։ Մելու։ Չես ուզում մատանին հետ տաս։ Ինչ մատնիկ։ Նշանի։ Դիգնա արեմ խորդ է։ Չէ լուր ջուրը։ Կարավ եմ տրել ամբարն է։ Ոնց։ Մելու ինչ ես տարել դրել։ Ողեր պետ գարավ տերի։ Հենց իմ նշանի մատանին պետ կա դնեիր, չէ։ Ուդի գեր մոտես, ուրիշ ինչ տնեի։ Ամը մտածի դիգել քեզի պետ չի գա։ Ոնց պետք չի Մելո, կբերես հետ կտաս մատանին։ Մատինք նորի հետ բերեմ, իրանց պետի փոխտամ։ Ինչքան։ 20,000-ի չապ էլի։ Լավ, ես կտամ, հետո ինձ կտաս։ Արդ չկա։ Հլը մի ռոպե։ Հետի մատանին 20,000 դրամ արժեր։ Մոտա որ։ Հա, բայց երբ որ դու ինձ տվեցիր, վրեն գրած էր 50,000։ Հա, դի, ես տղա էր, սա խոյաս, երբ կինը պոգեց, ուրիշ ինձ արեց։ Ենց, հա Մելու։ Հա, բինչը։ Ուզես ճիշտ իմանաս, ընդեղ 10,000-ից եմ կարդիկ կուզեի վերցնեի, մերոնք չթողեմ։ Այսինքն ոնց իմ մատին, դու ուզում ես 10,000 դրամանոց մատանի դնել։ Յո,
վիճիլի քո մադը ինչի քո մադը դարկայտես դեր մադ չէ մադ էլի սովորակա մադնի կդ պետք է քեզ չէ դե պետք չէ լավ մելո տղա Սպասի մինաս Ես եմ գալիս Վերջին զարցակման թերթիկ տվեց Բաժը գիտեր քեզ տվել Չէ Բայ որ իմացավ հետ չի ու խնա է Կամ էլ հագարակը Քեզ էլ բան էր պետք Բաժը տես տղա չէ ինքը չի ու խնա Ձյոմ կսեմ Այդ տղեկին որ քսիր գետնի շատ պես քացը բենին չզարգես էլի Հարց չկա Կրնասցեն քացը վանգջին զարգես բենի մի զարգի Տղեկ թազը թույն բան եմ սովորել տուրնիկների վրա Դու միշտ է թույն ես երբ չես թույն է որ գարիկ ջան Չէ ես լրիվ նորությունը Չեք ուզում գաք նայեք մի հատ Վայ ոնց չենք ուզում Այ մար թող մի բան էլ ես ասեմ հա Վայ ասա հմբու ջան ասա Հա ոչ գնանք այ ցավը տանեմ գնանք նայեք բայ ինչ Ձեր շո գնացի Գնացի Էս տղին դաժե հանգստի ժամին է հանգիստ գիտես Վայ գարիկ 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 Սենայի դուց է թույնելի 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 Ես մերնում եմ քո այդ տրյուկների համար, հա? Հա, ժանի ջան, հա Ինչ հա? Հարց տվիր ասեցի, հա Ես հարց չեմ տվել Այդ հմբու ինքը հարց չի տալի, պտոստ ինքը հոգեկան նենց ընկճվածություն կծկումներ ունի ներքին, էլ իր ասասներին չի հավատում ոնց ուր, անան թե թելցնեմ է, հա, մի ես մարդ է տենցա, չես ջոգի, ինչ անեք Սյո գատավը Դավայ, դավայ, բրատան, դավայ Դավայ, եղբի ջոգ Շձյոս Բայ, Ախ, մոլես պայցյադարի Սո լավան գլխի վրա չը գնաս տանաշենը Նու կակ Մահ էր, ապ էր, ես որ տես բան չէի տեսել Հայմար տետիչ բարձր թրարայքո յուրդը չբլի Հետ նոր բան էր Հայր ասը գունի մունտաժնիկները այդ լավ-լավ կարդերը դնեն մարդիկ էլ տենան, էլի չկորի է թհավայի Դժվար Չէ, նրանք տենց բանի սովոր չեն Կտենաս, ես քանի միջից հմբու, կադրում, մենակ մեր դեմքեր դնել լելու, գիտես Են գարիկի հարաս լավ-լավ տրուկներից բան չեն թողելու Մի հաբա ինչ Ես գիտեմ, չէ տենցա, ինչը որ պետք չի ցույց են տալի, ինչն էլ որ պետքա ցույց չեն տալի Հա դե բա ոնց, ի՞նչ կարիք կա Բայց իրոք լավ թույնեցիր, գարիկ ջան, մալադեց Բայց մարդիկ ոնց կուզենային նայեին էին, ինչ որ դու արիր Աշկի սրանից հետո սկսենք օնլայն ցույց տալ ես ամեն ինչ, ի՞նչ ասիք Աղբեր մենակ պարոնի պահա չի, ընդհանուրքով վերաբերմունքը հեն չի, իսկ պարոնին հեսակ անրադառնանք Դու մոռացել ես վայտերով դի պատասխան տայր, հա, կհիշես երեկ ուրենք ասեն Հա, կհիշեմ, դու սենց արտահայտություն արիր, ասիր մեկ էլ տենամ լավ տղա խաղալու ծակաժներդ կոլորեմ, ես էլ ասի անտեղի այդ արտահայտությունդ, ուստի դες մեկը չկա որ լավ տղա խաղա Տղեկ ջան, ամի ձեր ներկայությամբ սեմեն ինչ որ երեք սելեմ ձեր ընկերոջը։ Ձեր ընկերը եկա ձորվանից չի ուզեցել ավելեն է, որապա չի ուզեցել կանգնի։ Բայց դե երեց էլի, ու իրա կամքով ավել երեց, հեշմարդ իրան չստիպեց, ես էլ եմ դաժե հետ էր է, որապա էլ կանգնավ։
Լավ տղեն ենիք չոր չի ուզի ավելեն է կամ մորապա կանգնի, դիկ լավ տղա խաղալ է։ Դու ինչ չես կարա տես բան ասես, լսում ես։ Ինչ ասեցիր։ Ուրեմն դա հանգստացի։ Քեզ ով թույլ տվեց տոնդ բարձրացնես։ Փայան ինչ ես ասում որ։ Սպասիլ հրաճ։ Արա ինչ սպասի է։ Ուս մնա մի րոպե։ Արա ես գում հրաճ։ Մեռնավ սրտիդ, արա առանձնակ մեր երկու բար փոխանակենք։ Մեր ընկերնա, բայց դե ուռո գլուխա էլի։ Սախ քո ասածով արել եմ Մելիքսեցյան ջան։ Մաճաները տվեցիր։ Տվեցի, ինքն էլ ասաց շնորհակալություն կասես Մելիքսեցյանին։ Հա, ապրես։ Դե գնա արդյունին ասածովը։ Լսում եմ։ Մնացածն էլ ընկերդ քեզի քսի։ Ձյոմ կնացինք։ Աղբերս մի վայր կնի համաները փոխանակենք նոր։ Գերած։ Ձերույնն է մեկ։ Ռազմիկ, Մելիքսեցյանը քեզ ինչ ասե։ Ինչ ասե։ Ոնց, չի ասե որ Արտյոմին կասես գա իր մոտ։ Հա, բայց Արտյոմ ուրա չկա։ Բա ուրա։ Չգիտեմ, միտեղ պարկինգ է արել։ Դո չէ, ես լուրջ բան եմ ասում, վայ։ Ինչ արել։ Ախր այ Վարուժ ջան, Մելիքսեցյանը Արտյոմին կանչել է իր մոտ, բայց Ռազը ասում է չկա։ Լայն է, Վարուժ ջան, չկա, ես ի՞նչ անեմ։ Արտյոմը մինասի հետ չաստից դուս եկ է, բայց դրա մասին ոչ մեկ պետք չիմանա։ Սամավոլկայա գնաց է։ Հա։ Ասեք, պարոն Բշտիկյան։ Սուսիկ ջան, ներեք, ըստ առաջտուն եկելա թե Յարան։ Երեք։ Այո, եկելա։ Որ ժամերին կարողա հիշես։ Հանգստի ժամին էր։ Երբ որ իրանց թույլ են տալիս հանգստանալ։ Ես ինչ տետրա։ Ես պարտքով վաճարկի տետրա։ Կարելյան այլ։ Այո, իհարկե։ Ես երեք վաննա։ Այո, այս։ Ես։ Ակ։ Հշտոյան ռշտուն, թեյ սուրճ։ Սպասիլը մի ռոպե։ Երեք Բարոյան Բալաբեկն էլ եկել էստեղ։ Բալաբեկը, հա, եկել է։ Էրի հանգստի ժամին։ Այո, հանգստի ժամին։ Այսինքն ռշտունից հետո։ Այո, ըստան ռշտունը դուրս եկավ, երևի տենց մի 5 րոպեից Բալաբեկը եկավ։ Երկար է մնացել էստեղ։ Մինչև հանգստի ժամի ավարտը։ Սուսիկ ջան, լավ ես հիշում։ Շատ կարևոր է, որ այս ինֆորմացիան ստույգ լինի։ Այո, պարոն Բշտիկյան, լավ եմ հիշում։ Ստույգա։ Լավ։ Դե մի մոռաց ինչ ես ասել, կարողա պետքա որ մի անգամ էլ ես անում ինչ ասես։ Լավ։ Լսի Դանելյան, եթե 5 րոպեից արդյոմը չներկայացավ, փախուստ եմ տալու։ Հասկացա՞ր։ Պարոն Մելիքսեցյան, հիմա հանգստի ժամը, երևի տղեն զորամասում միտեղ հանգստանում է, էլի։ Ես էլ ասում եմ, տղեն զորամասում չի։ Մինասյանը դուրս եկել են միջման, Արտյոմն էլ հետը գնացել է։ Տենց չի։ Եթե զորամասման չի ներկայանում։ Պարոն գնդապետ, ես տեղեկություններ ունեմ, որ Բալաբեկը երեք ննջարանում չի եղել, թե արանում է եղել։ Բաուրապայի ցուցմունքը։ Դե կարող է իրար հետ նախորդ պայմանավորվել են։ Ինքը թեյարանում է եղել մինչև հանգստի ավարտը։ Իսկ Բալաբեկի ասելով այդ դեպքը եղել է հանգստի ժամին։ Ճիշտ է, հետաքննությունը շարունակվում է, բայց սա եւս մի բան է, որ խոսում է Բալաբեկի դեմ։ Ինչպես բոլոր մյուս ցուցմունքները։ Լավ, Բշտիկյան։ Շարունակի աշխատանքը։ Լսում եմ։ Ասած, եթե պետք լինի, էլի նույն բանը նույն ձևով պետք է ասեմ։ Լսի, բայց մտածում եմ, կարող է վատ բան եմ արել, որ ասել եմ այդ պարոն Բշտիկյանին։ Կվախենաս կամ բռնեն։ Չէ, դրանից չեմ վախենում։ Բա։ Վախենում եմ, որ կարող է միամիտ գործ տված լինեմ։
Ինչ էսի ծաղում էլո, բա ի՞նչ ասեի այդ ժամանակ, ես ի՞նչ իմանայի։ Դիմես դու արա սորտ ես լրիվ, գիտես։ Ախր, նենց անսպասելի եկա, ոչ պատրաստվել էի, ոչ գիտեի ի՞նչ էի ասելու։ Հալավ մի խառնվ իրար, կարևորը ռշտունը չի եղել Պալաբեգին ծեզողը, մնացածը լող լավա։ Բա հիմա իմ անունը չի ընկնի, չէ՞։ Այ մարդ քո անունը ով կրնակցի է, հանգիս մի խառնվ իրար։ Սուսի, այստեղ։ Ես քո մատնիկը դելի կտնեմ։ Դեն արդեն որերորդ անգամ։ Երրորդ։ Դու աշվե, դու մենակ աշվե։ Արդեն 3 անգամ նշանված աղջիկ ես։ Լավ, այն կորզի։ Ես քո քթերից եմ բերել, արդյոմ տղա, քթերից է։ Գնում ենք ուղիղ հրամանատարի մոտ, ուղիղ։ Դու լավ տեսա։ Լավ ես տեսա, ոչ թե ուրիշը։ Օֆե։ Մինասյան, դու իրանք ունես զորամասից դուրս գալու, բայց չի նշանակում, որ լավ սպասեք, ես ձեր հետ հետո կխոսեմ։ Օֆե։ Ախպեջա քշի, հայ, դու ինձ մինայի։ Օֆե։ Էդ ուր էիք ասել, հա՞։ Լավ, սպասեք, տեղ հասնենք։ Ես սա տես քեզ ինչ եմ անելու։ Պարոն Վարդանյան, ես հետո ձեզի սաղ կսեմ, էլ ինչ եղել։ Մտածմես չեմ գնա, զեկուցի սրա մասին։ Անեսքը զեկուցեմ, որ… Ես ինչ եղել, Վարդանյան։ Հեշ, Մուրադ ջան։ Բայց ինչ ես ժղայնացած։ Ես։ Էդ դու ես քո տղեկի վրա ժղայնանում։ Ուղղակի իրար հետ տեղ էին գնացել, նա տպավորություններով կիսվում են, էլի։ Գնացեք ваш տեսականից են։ Ինչ եղա, կայ ախպեր, ուր եք։ Քաշվանք, Վարդանյան բզի ճամփին բռնեց։ Որտե՞ղ տես պանչենեն, այ ախպեր, ես գիտեմ, ես մարդը արձակման թերթիկ ունի։ Հա դա տենց ասի Մինաս, որ քո հետ գա։ Մելիք Սեցյանն էլ է իմացել, որ Մինաս հետ դուս ես եկել։ Լուրջ ես ասում։ Պահո։ Բա հիմա ինչ ենք ասել Մելիք Սեցյանին։ Վաշնե։ Հա։ Բա ինչ եղավ, սաղ տոշնի՞, հա։ Հա, քիչ էր մնում, մի հատ ներեղություն խնդրեին։ Դարքել է քիչեմ շշու դեր տանք։ Իսկ էժամ ասել արդյոք ներկայանա։ Մշտիկյանը պարզել է, որ Բալաբեկը հանգստի ժամին թեյարանում է եղել։ Սկզբում դու ես գնացել թեյարան, հետո դրանից հետո ինքն է գնացել։ Այսինքն այդ ժամանակում չէր կարա ձեր մեջ կոնֆլիկտ լիներ։ Բայց մի շաբաթ առաջ, ռշտուն, քո ու Բալաբեկի մեջ ի՞նչ կոնֆլիկտ է եղել։ Ի՞նչ կոնֆլիկտ։ Իզ հրապարակում։ Հա, այդ բանի համար էր, ձգումների համար էր, լուրջ բան չկար։ Ասա, ասա, բայց ի՞նչ կա ասելու, ոչ իմանը չկա ասելու։ Այս մի կմտի մոտը կոսը։ Մինաս չէ էլի, պեջի դու մտնես։ Որ Մելիք Սեցյանը իմացել էլ ոչ իման չի փրկի։ Կուզես սերտաս կու բախտ, հա։ Չէ, ով կուզի, բայց ո՞ քեզ մենակ չէի թողելու։ Զգաս։ Ինչ ես ես ման գրել, դո հերիք չի մեն ներվերը ուտե, կարա։ Չէ, Մելիք Սեցյան, Բալաբեկի հետ ռշտունը կոնֆլիկտ չի ունեցել։ Բալաբեկի հետ ապավենն է կոնֆլիկտ ունեցել, քո զինվորը։ Ինչ-որ տեղ եք շտապում։ Հա, պետք է դպրոց գնամ, երեխաներին լուսանկարեմ։ Իսկ կարամ ես ձեր հետ գամ։ Մելիք Սեցյան, ոչ պատրաստ լինի, որ մի քանի ժամից լրագրողներն են գալու, հարցազրույց եք տալու։ Հիմա դու գոհ ես, որ իմ հետ ես ծառայում։ Այ այդ արդեն լրագրողին կասեմ։ Գայլում ենք վստահ ու չենք։